ինչ պատմվածքներ են այստեղ ամփոփված։ Այս ժողովածուն նվիրված է հայ արձակագիր Ռուբեն Ֆիլյանին, որը որ ապրել է իր կյանքի վերջին ամիսները Հնդկաստանում, Գոայում և խաղաղ օվկիանոսի ափին, և ասոցիատիվ բան կա, այսինքն ինչ-որ կապ կա Վերնագրի և Ռուբենի գրականության և իր կյանքի հետ։ Պատմվածքները թեմատիկ են, բաժանում եմ արել, կան շարքեր ընթերցանության մասին, մարդկանց մասին, բանակային շարք ունեմ, և 3 պատմություն ընկերության մասին, 3 եղանակներ։ Ավելի հեշտ է գրել վեպ, թե ավելի հեշտ է գրել պատմվածք և էսե։ Ճիշտ ասած, չգիտեմ, երկուսն էլ ամեն մի գործի ճակատագիր ունի, երևի գործեր կան, որ ոչ թե հեշտ, այլ մի փոքր արագությունների տարբերություն կա, գուցե պատմվածքը մի շնչով, կան պատմվածքներ, որոնք մեկ շնչով են գրվում, իսկ վեպը երկար պրոցես է, երկար աշխատանք։ Գրել վեպ եւ գրել պատմվածք, արդյոք կան տարբերություններ կամ սահմանափակումներ, չգիտեմ, լեզվամտածողության առումով միգուցե։ Վեպը մի քիչ լայն կտավ է, այսինքն ընդգրկումները, լուծումները այլ են, քան պատմվածքները, էսեները։ Հիմնական մեսիջը, հաղորդագրությունը, որ դուք կուզեք, որ հասնի ամեն դեպքում ընթերցողին, ո՞րն է։ Գրականությունը, երևի հենց գրականությունը, որ այսօր կարծես մրցակցության մեջ է նաև նոր տեխնոլոգիաների աշխարհի հետ, այսինքն ժամանակակից մարդը շատ բան ունի ավելի զբաղվելու և գայթակղիչ բաները շատ են, սակայն իմ ցանկությունը միայն այն է, որ երբ որ ստեղծում են պատմություններ, ունենան իրենց կրողներին։ Օվկիանոսը որպես զգացմունքների, զգացողությունների, հիշողությունների անապ էսպես և անտակ տարածություն է, որտեղ ամեն ինչ կա և նույնիսկ բաներ, որոնք գուցեև առաջին հայացքից աչքի չեն զարնում և գուցեև առաջին հայացքից չեն հուզում մարդկան։ Դուք տարբերություն զգում եք պատմվածքների դեպքում և վեպի դեպքում, տարբեր պատճաններ տեսնում եք։ Այստեղ ոճական ավելի հասունություն կա, որտեղ արդեն գործ ունենք թեպետ գրողի 7000 տարիքին, գործ ունենք Վարպետ գրչի հետ, որտեղ փորձարարությունները քիչ են, որտեղ որոնումները քիչ են։ Ինձ համար Արամը առանձնանում է իր հստակ և այսպես ընթերցողին վարկյանի մեջ գրավող իր ոճով, իմ բնորոշմամբ անմիջապես մտնում է ընթերցողի զարկերակը, ինձ իր առաջին տողից, առաջին նախադասությունից կլանում է Արամը ընթերցողին և տանում իր հետևից, դա գրողի երևի կարևորագույն և մեծագույն առավելությունն է, շնորհել։ Լյանա